Բարև ձեզ համար երկու հարգելի լրագրողներ։ Սովորաբար ես միշտ բրիֆինգներից առաջ ներածական խոսք եմ ասում, բայց այս անգամ նման տրամադրություն չունեմ, ուղղակի երկու բառ, ինչպես ուղղակի երկու բառ։ Բնականաբար օրվա քննարկող հիմնական երկու թեմաները պարոն Սամվել Կարապետյանին առնչվող խնդիրներն են եւ այսօր Թուրքիայի հետ կապված հարցերը։ Վստահ եմ, դուք հարցերը կտաք։ Իմ պատասխաններին հարմար հարցերը բնականաբար։ Բայց կապված Սամվել Կարապետյանի մասին։ Իմաստուն խոսք կա։ Մեծ մարդիկ չարիք չեն բերում։ Մեծ մարդիկ բարիք են ստեղծում, բարիք են բերում, իսկ չարիք բերում են ոչնչությունները։ Սամվել Կարապետյանի գործը, կյանքը բոլորիդ աչքի առաջ է, միայն ստեղծել, միայն բարիք եւ Հայաստանում, եւ Արցախում, եւ ընդհանրապես իր միջազգային հեղինակությամբ, եւ այն աջակցությունը, որ նա բերել է ոչ միայն հսկայական ներդրումներով տարբեր ոլորտներում, այլև պարզ հասարակ մարդկանց համար կատարած աշխատանքը վկայությունն է իր մեծության։ Դուք ինքներդ որոշեք ոչնչությունը ով է եւ ոչնչությունները ովքեր են։ Մի բան էլ ձեզ ասեմ, այս վերջին շրջանի քայլերը այս մարդու ՆՓ-ին նկատի ունեմ, շատ են հիշեցնում մեր հարևան երկրի նախկին նախագահի Սաակաշվիլու քայլերը։ Նա էլ իր վախճանը գտավ վրացական եկեղեցու դեմ պայքար սկսելով։ Եվ վրաց ժողովուրդը շատ կտրուկ, շատ միասնաբար հակադարձեց դրան։ Նա էլ երկար տարիներ ասում էր, բա գիտեք, այսպիսի մի միլիարդատեր կա, մեծահարուստ կա, որը հսկայական գործ է անում, Վրաստանում հսկայական ներդրումներ է անում, եւ արդեն իր իշխանության վերջին տարիներին սկսեց այդ մարդու հանդեպ հալածանք, փորձել ձերբակալել եւ այլը եւ այլը։ Նմանությունները եւ զարգացումները կարծում եմ շատ համընկնում են եւ վախճանն էլ կարծում եմ այդպես է լինելու։ Եվ երեկ մի հետաքրքիր գրառում կար, որ Ադրբեջանը 2021 թվականի հունիսի 18-ին միջազգային հետախուզում է հայտարարում Սամվել Կարապետյանի հանդեպ եւ 4 տարի հետո նույն օրը Հայաստանի իշխանությունները կալանավորում են Սամվել Կարապետյանին։ Ես վստահեցնում եմ ձեզ, Սամվել Կարապետյանը ուժեղ կամային մարդ է եւ այս հերթական ապօրինությունը այս իշխանությունը չի մարսելու։ Եվ երբ սկսում եմ խոսել, չեմ կարողանում կանգ առնել, ընդհատեք ինձ։ Երբ մի քանի օր առաջ այդ մարդը ՆՓ-ն ասում էր, որ չենք հանդուրժի որևէ սպառնալիք Հայաստանի Հանրապետության հանդեպ, Հայաստանի հեղինակության վիրավորում, ինքը կարծում եմ նկատի ուներ հենց ինքը իրեն, որովհետև որևէ մեկը չի կարող Սամվել Կարապետյանի խոսքը ի պաշտպանություն եկեղեցու համարել սպառնալիք Հայաստանի Հանրապետությանը կամ վիրավորանք մեր երկրին։ Եվ ամենատիպական այստեղ այն է, որ սրանք արդեն սկսել են խոսել մենք Հայաստանի Հանրապետությունը։ Արարատ Միրզոյանն էր կարծեմ ասել վերջերս։ Դուք Հայաստանի Հանրապետությունը չեք։ Դուք Հայաստանի Հանրապետության ամենա, ինչ ասեմ, ամենա-ամենան եք։ Հայաստանի Հանրապետությունը դուք չեք ու չեք լինելու։ Եվ այս առումով մի բան էլ, այն վախերը, որ կա այս իշխանության թիվ 1-ի մեջ, գիտեք, այսպես ձևակերպեմ։ Աղքատությունը Նիկոլ Փաշինյանի ոսկորների մեջ է։ Նա երբեք չի կշտանալու։ Վախը նրա կակուղ փափուկ հյուսվածքների մեջ է, որը երբեք չի անցնելու։ Այդ վախը հաղթահարելու համար նա փորձելու է ցանկացած քայլի դիմել։ Երրորդը սուտն է, կեղծիքն է, որ նա ցանկացած բան կարող է 180 աստիճան շրջել եւ ամեն օր ասել տարբեր բաներ։ Այսքանը իբրև փոքրիկ նախաբան, խնդրեմ ձեր հարցերը։ Հա, եւ մի բան էլ ասեմ, երեկվա խոսքից էլ մի բան ասեմ, որ հաջողության պատմություն է որակում 2022 թվականի Պրագայի իր հայտարարությունը Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելը։ Հայ ժողովուրդը հազարամյակներով, հարյուր հազարներով ապրել է իր բնօրրանում, այդ բնօրրանից հայ մարդկանց այսօրվա էթնիկ զտումը, Արցախի հոգևոր մշակութային ժառանգության ոչնչացումը, այս բանը համարում է հաջողության պատմություն։ Իր համար, իրենց համար հաջողության պատմությունը իրենց այսօրվա կյանքն է, ոստիկանական հազարավոր մարդկանցով շրջապատված լինելը, 20-25 մեքենայով շրջելը, դաչաներում, Սևանում խրախճանքներ կազմակերպելը եւ փորձել սա ներկայացնել իրենց իբրև Հայաստանի Հանրապետություն։ Կրկնում եմ, իրենք Հայաստանի Հանրապետության հետ որևէ ազգակցական, նույնիսկ հեռավոր կապ չունեն։ Շնորհակալ եմ։